kaskad si Mihaj az Kalinban. Ajoj, jaške. Kantatski žamana gete testumenk mekene a garli etevnerits az erka žamana ban larvumen gete pet Kalinum. Գրանցում ենք ավտոմեքենայի համարները մեր ապահովության համար։ Զենքը օգտագործելու լարի չէ։ Ոչ, աստված չանի։ Ինքնին աշխատանքը վտանգավոր է, ու ասենք այնքանով վտանգավոր ազգի մեջ ասենք գիտի գումարը տեղափոխում, բայց ինչ գիտի, ում գումարն է, ուր է, կամ գումար կա, կամ գումար չկա, բայց ինքն էլ նայում է, էլի թե ինչ է նայում, աստված գիտի։ Դու էլ չգիտես մտքինի ինչ է։ Հա, մտքինը դե արդեն հա, դե միջով աշխատանք, ինչ որ մի հատ քայլ չտենաս, մտքինը չես հասկանա ինչա։ Հավաքագրողին կասատրի իշնում է գործը կատարելու, մեքենայի մեջից ոչ թե 4 աշք, այլ 6 աշք նայում է մինչև մեր ընկերոջ վերադարձը։ Ճիշտ է, ինկասատորների վրա ևս հարձակվում են, խոստովանում են հայ ինկասացիայում, և հավելում, որ բարեբախտաբար արդեն 8 տարի նման դեպք չի գրանցվել։ Խոշոր գումար տեղափոխելիս, նույնիսկ եթե չեք դիմում մասնագիտացված ծառայության օգնությանը, գոնե հետևեք անվտանգությամբ պարզ կանոններին, խորհուրդ են տալիս իրավապահները։ Ընդհանրապես աչալրջություն, զգուշավորություն, եթե լինի, և անձինք մեծ գումարը, ոսկյա զարդերը, թանկարժեք քարերը իրենց հետ չտեղափոխեն տուն, գոնե հետեւ լինեն ուղեկցողներ, իհարկե դա ևս կլինի կանխարգելիչ միջոցառումներ։ Հետևեք այս կանոններին և գուցե կարողանաք հերթական հանցագործին հետ պահել ճակատագրական քայլից ու խնայեք ձեզ ու ձեր փողերը, չնայած փողն ինչ, կյանքն է կարևոր։ Արմեն Աթալյան, Զոհրաբ Քարամյան, Հովհաննես Չապարյան, Սուրանկյուն։ Ընտրության իրավունք ունեն չափահասները, անկախ սեռից, դավանանքից և սոցիալական վիճակից, սակայն ընտրության համար պետք է տարբերել, թե ինչն է ճշմարիտը, ինչը կեղծ, ինչն է լավ, ինչը վատ, ինչն է օգտակար, ինչը ոչ։ Ընտրություն կատարում են համոզմունքներ ու սկզբունքներ, ցանկություններ ու նպատակներ, արժեքներ ու սրբություններ ունեցողները։ Ի վերջո նրանք, ովքեր սիրում կամ ատում են, ում զգացմունքները վերջնականապես բթացած են։ Իսկ առաները, հպատակները, սնոտիապաշները խուսափում են ընտրություն կատարելուց, այն համարելով իրենց ուժերից վեր։ Նրանց վարքն ու գործողությունները որոշում են տերերը, ճակատագիրը, քամին կամ ավանդույթները։ Նրանց մի մասն ասում է, թե իրենց ընտրությամբ ոչինչ չի փոխվելու։ Թերարժեքության բարդույթով տարապողը մտածում է, թե իրեն ուզում են խաբել ու էշի տեղ դնել։ Մանկամիտը նույնպես չի ընտրում, նրա փոխարեն մեծերն է որոշում, սոված է, թե քունն է տանում։ Ոմանք առաջնորդվում են պայմանական մոտեցմամբ, թե ընտրությունն արժեքավոր է արդյունքով։ Դա սխալ չէ, սակայն ընտրությունն ինքնին առավել արժեքավոր է, որովհետև ընտրությամբ ցույց եք տալիս, թե որն է ձեր դիրքորոշումը տվյալ հարցում, արտահայտում եք ձեր սեփական տեսակետն ու նախապատվությունը։ Կարճ ասած, ընտրությամբ ցույց եք տալիս, որ դա ձեր ընտրությունն է։ Ձեր մասին ճշմարիտ տեղեկություն եք հաղորդում միայն ձեր ընտրությամբ։ Եվ վերջո, երբ դուք թանկ եք գնահատում ձեր ընտրությունը, ապա ձեր նկատմամբ ուղղակի հարգանք եք ներշնչում ուրիշներին, նույնիսկ ձեր մրցակիցներին ու հակառակորդներին, և այդ ժամանակ ոչ ոքի մտքով անգամ չի անցնի կեղծել ձեր ընտրությունը։ Մեր հասարակությունը բազմաշերտ է և հոգևոր բարոյական համընդհանուր նորմեր չունի։ Անկախ Հայաստանում ծնվածներն ու խորհրդային նախկին նպատակները մտածում և ընտրում են տարբեր կերպ։ Գևորգ Եմինտերյանի «Ընտրելը մի դարդ է, չընտրելը երկու» վերնագրված խորհրդանշական պամֆլետը նվիրվում է ընտրություն կոչվող փորձության առջև կանգնած հին ու նոր մարդկանց։ Նշանվի այն, որ ընտրված կերպարները ավակական են, իսկ ցավալ ոչ իրադարձությունները երևակայական։ Թվում է, թե հայ ժողովրդին դժվար է գրգռելը, բայց դա միայն առաջին հայացքից։ Իրականում կան բարեր, որոնք ոչ թե գրգռում, այլ կարելի ասել օրգազմի են հասցնում մեր ժողովրդին։ Այդ բարերը շատ չեն, բայց կան։ Այդ բարերի հիմնական առանձնահատկությունն այն է, որ նրանք հիմնականում կիրառվում են հոգնակի թվով, թեև բուն հայերենի օրենքներով պետք է եզակիով կիրառվեին։ Օրինակ՝ հողերի բարը, որը վերջերս սկսել է քիչ կիրառվել, կամ փողերն ու տները։ Այս բարերից իսկական հայը պետք է զգա, թե ինչպես են շարժվում նյարդային բջիջները և ողողությամբ։ Գրգռիչ նշանակություն ունեցողներից է նաև ընտրությունների բարը, բայց սա ոչ միայն նյարդային բջիջներն է արտնացնում, այլև մի տեսակ լակմուսի դեր է կատարում նախկինի ու ներկայի, ավանդականի ու ժամանակակիցի սահմանները որոշելու համար։ Թեև ամեն դեպքում հայ մարդը էրեկցիոն զգացողություններ է ունենում, այդուհանդերձ հակառակ ռեակցիաներ են տեղի ունենում։ Մի դեպքում տեսնում ենք, թե ինչպես կյանքում մինչև վերջ ինքնուրույն որոշում չկատարած հայը մտնում է քվեախցիկ։ Նա դպրոց գնացել է ծնողների որոշմամբ, բուհ ընդունվել է հորեղբոր խորհրդով, աշխատանք գտել է վերևի հարևանի միջնորդությամբ և վերջապես ամուսնացել է մոր ու մոր օքրոջ համատեղ որոշումից հետո։ Այժմ պետք է մենակ մտնի քվեախուց և ընտրի ոչ ավել ոչ պակաս պետության ղեկավար։ Իհարկե հոգու խորքում նա դժգոհ է ու թե
թեև խորհրդակցել է Բաքուն տանը, տատն ու պապը խորհուրդներ են տվել եւ մեծ հաշվով ինքը գիտի թե ում պետք է ընտրի, բայց ինչ լավ կլիներ, որ վերջին քայլն էլ քվեաթերթիկի վրայի նշումն էլ ուրիշը կատարեր։ Սակայն օրենքը օրենք է եւ պահանջում է առանց բացառությունների կատարում։ Նահապետական այսպիսի ընկալմամբ լինում են իհարկե նաեւ դեպքեր, երբ ընդդական հայի սրտում արտանանում է փոքրիկ վատություն անելու հին հայկական սովորույթը եւ քվեաթերթիկի վրա այնպիսի նշում է արվում, որ այն դառնա անվավեր։ Բայց սա մանրուք է, որովհետեւ ընտրությունը դադարում է սոսկամապետական ինչ-որ մեխանիզմ լինելուց եւ վերածվում է ինքնահաստատման միջոցի։ Ավանդական հայի կերպարին հակադրվում է նորը, նա, որ սիրում է ասել, թե ամեն ինչի հասել է սեփական ուժերով, ով ասում է, թե քաղաքացիական հասարակությունը մեր երկրի այլընտրանք չունեցող ապագան է։ Վերջին սկզբունքորեն դեմ չէ օրենքի խախտում տեսնելու դեպքում իրավապահներին տեղեկ պահելուն, բայց հազվադեպ է օգտվում այդ հնարավորությունից։ Այս տեսակն էլ վստահ է, որ այնքան ինքնուրույն որոշում է կատարել, որ մնացել է միայն բարձրագույնը՝ նախագահի ընտրությունը։ Սովորաբար ժամանակակից այս տեսակն էլ դժգոհում է, թե իրեն արժանի մակարդակ ունեցող թեկնածուներ չկան։ Նման դեպքերում էլ համեմատության հիմք են դառնում փոքրիկ սրամտությունները, կրկեսը պայթեցրել են, ծաղրացուները լցվել են փողոց։ Բայց անկախ փոքրիկ սրամտություններից ու վատություններից ընտրությունները տոն են, որ երբեմն մեզ հյուր են գալիս։ Գևորգ Եմինտերյան, Սուրենկյան։